մասնիկ որ հերոստատիտողի համար ավելի բաց լինի գրեկոն ընդհանրապես հետեւյալ ձևով է աշխատում ինքը գալիս է երկիր ունի գնահատման ցիկլեր ընդհանրապես անդամ պետությունների գալիս է երկիր գնահատում է եւ մեր գնահատումը տեղի ունեցել 2015 թվականին եւ տալիս է կոնկրետ 4-րդ փուլի գնահատումը կենտրոնանում է դատավորների անկախության դատախազների անկախության ազգային ժողովի էթիկայի հարցերին, այսինքն կոնկրետ հարցեր ունի, որը մենակ Հայաստանի չի բնորոշ, 4-րդ փուլում առադառնում է այդ հարցերին։ Հիմա գալիս է երկիր եւ Հայաստանում կամ այլ պետություններում տարբեր են այդ առաջարկությունները ըստ իրավիճակի։ Իրավիճակը ուսումնասիրում է, 15 թվականին արձանագրել է իրավիճակ եւ այդ իրավիճակը հաղթահարելու համար կոնկրետ հարցերի համար տվել է կոնկրետ առաջարկություն։ Հիմա դրանից հետո պետությունները, կառավարությունները, ոչ կառավարական կազմակերպությունը, կառավարությունները պարտավոր են իրենց պերիոդիկայով Գրեկոյի աշխատակարգին համաձայն ներկայացնել պրոգրես ռեպորտներ, օրինակ ցույց տալով, թե կոնկրետ որ առաջարկությունը կատարման ինչպիսի փուլում է։ Այդ աշխատանքի մեջ կառավարությունը կարող է ներկայացնել ինչ որ գործողություն, որ կատարել է ու իր կարծիքով դա պրոգրես է, բայց Գրեկոյում աշխատում են փորձագետներ ու Գրեկոյում ովքեր են գնահատում, հա, հետո դու ճիշտ ես ասում, հաղթահարել ես, կատարված է թե կատարված չի, բարձի փորձագետների փուլից ներգրավում են այլ պետությունների զեկուցողներ։ Օրինակ, ես Ուկրաինայի 4-րդ գնահատման փուլով 2 անգամ արդեն բանում իրանց գնահատողն եմ, պլյուս քարտուղարությունը, որտեղ փորձագետներ են աշխատում։ Պատկացեցիք, այսինքն սա միայն ուղակի բան չի։ Այդ գնահատումների դրամաբանությունը հետևյալն է, որ այնտեղ աշխատակարգում կանոններ կան, թե քանի տոկոսը առաջարկություններից հաղթահարելու դեպքում կարելի համարել, որ պետությունը հաղթահարել է այդ գնահատման 4-րդ փուլը։ Հիմա մենք չենք հաղթահարել այդ 4-րդ փուլը, պիտի այդ հաղթահարելուց հետո նոր սկսենք 5-րդ փուլը։ 5-րդ փուլի համար էլի կգան փորձագետների խումբ, կգնահատեն, կտան առաջարկություն։ Այսպես աշխատում։ Օսիպյան Արտուրից հետո մենք ունեցել ենք, հա, Օսիկյան Արտուրից հետո ներողություն ունեցել ենք, կարծեմ թե ինձանից առաջ եղել է Սուրենը Քրմոյան, հա։ Էտա։ Հիմա Տիկին Գրիգորյան, Գրեկոն, որը դուք նաև շատ կարևոր բնութագրություն եք, ինչ կարելի ասել, համընդհանուր աշխատանք տանող դառնումից, որով նաև Հայաստանը զեկույցներ է ներկայացնում, պրոգրեսն է ցույց տալի այդ առաջարկների։ Հիմա ուղիղ ասում եմ, արդարացան նախարարության աստրեցյան, որտեղ հենց իրեն էլ վերաբերում են, ասում են հարգելի արդարացան նախարարություն, այն որ դուք կարգապահական բանակները քարոզին պատապորների նկատմամբ, այդ մեր Գրեկոյի առաջարկները անտեսում են, ասում են ախր մի արեք դրս բան, հիմա դուք օրինակ ինչ եք ասում Գրեկոյին, օրինակ Կարեն Անդրեասյանը լսել ենք դասը, ասում են Գրեկոն կարևոր է, շատ լուրջ կառույց է, բայց ես ոնց կարգապահական բանակներ հարուցել եմ, տենց էլ հարուցել եմ։ Հիմա դուք օրինակ ինչ եք ասում Գրեկոյին այս հարցի վերաբերյալ։ Տեսեք, պարոն Վարդևանյան, նախարարի կամ գործադրի կողմից կարգապահական բարույթ հարուցելու մոտեցումը ոսկե ստանդարտ չի եւ խրախուսվող ստանդարտ էլ չի Եվրոպայի խորհրդում։ Այս արձանագրում 1։ Հիմա Գրեկոյին մենք ինչ ենք ասել, որպես կառավարություն ասել են, գիտես, հարգելի Գրեկո, մենք երբ որ 2019 թվականին անդրադարձել ենք դատական օրենսգրական փոփոխություններ, ենք կատարել են մեծ փաթեթներ բարևարկության, մենք կարծիք ենք հարցրել խորհրդատվական Վենետիկի հանձնաժողովից, եւ Վենետիկի հանձնաժողովը ու միատել նույն հարցին Վենետիկի 2017-ին էր անդրադարձել։ Վենետիկի հանձնաժողովը ասել էր, որ 17-ին հատկապես ձևակերպումը մոտավորապես կներեք կարող է սխալվել, բայց հանգում էր հետեւյալին, որ այո, լավ չի, որ նախարարը բարույթ հարուցելու սուբյեկտ է,
Բայց նկատի ունենալով ձեր երկրում եղած իրավիճակը ու նաև այն երաշխիքները, որ վարույթի ընթացքում, կարգապահական վարույթի ընթացքում կայացվող, արդյունքում կայացվող որոշումների համար կան, այն է, կայացվում է ԲԴԽ-ի կողմից, ԲԴԽ-ն գործում է որպես դատարան, ԲԴԽ-ում կա բալանսավորված ներկայացվածություն, այսինքն այնտեղ և ակադեմիան է ներկայացված, գիտնականներն են ներկայացված և ներկայացված են դատավորները համարժեք համամասնությամբ, դրանք ինչ-որ ձևով երաշխիքներ են։ Սա էր Վենետիկներ ասել ու նաև վերահաստատել է հաջորդ կարծիքում։ Մենք Գրեկոյին ասել ենք, գիտես հարգելի Գրեկով, նման բանն է մեզ հիմք տվել առաջ գնալու այս ուղղությամբ ու նաև մեր երկրում եղած են իրավիճակը, որ կարծում ենք, որ ամեն դեպքում որպես քաղաքականություն մշակող մեր երկիրը չի հասել այն իրավիճակին, որ նախարարը չպետք է ներկայացնի միջնորդություն։ Պլյուս մենք ասում ենք, ներկայացնում ենք նաև որոշակի միջնորդությունների ներկայացման վիճակագրություն, հա, թվային վիճակագրություն ենք ներկայացնում։ Դրան ինչ է ասում Գրեկոն։ Գրեկոն ասում է, շատ լավ է, որ Վենետիկի հանձնաժողովը այդ հարցին անդրադարձել է, բայց իմ ստանդարտը է սա։ Գիտեք, ես բոլոր պետություններն այս ստանդարտով եմ գնահատում։ Մենք որոշում ենք մեր խնդիրը լուծելու համար, ես այստեղ արդեն որպես արտադրության նախարարի որպես պատասխանատու եմ ասում։ Այ հիմա դուք ասեք, որպես մարդու իրավունքների պաշտպանի տեխնացու, հատկապես հաշվի առնելով, որ մի խումբ դատավորներ, որոնք հանրային կարելի ասել վստահության, վարկանիշի, հեղինակության տեսանկյունից առավել բարձր ստանդարտ։ Դա մասնագիտական համայնքներ հստակորեն քանիցս ցույց է։ Հիմա իրանք ասում են, որ դա դարձել է գործիք։ Նույնիսկ ասում են, որ դա սահմանադրականության խնդիր է առաջացած։ Դատարանների անկախության տեսանկյունից և դրանից փոխկապակցված արդար դատաքննության իրավունքի տեսանկյունից։ Հիմա ձեր որպես մարդու իրավունքների պաշտպանի տեխնացու դիրքորոշումը ո՞րն է, որտեղ դրանով նաև կպարզենք դուք այ որպես նախարարության ներկայացուցի այն դիրքորոշումը, որ ունեցել եք դրանով աշկանված եք, թե զուտ ուղղակի գտնում եք, որ այդ դիրքորոշումը ճիշտ է, մի հատ էլ նոր դիրքորոշում եք ասացել։ Տեսեք, իրականում, պարոն Վարդանյան, ես հետևյալն եմ կարծում, մենք պետք է գանք մեր նպատակից, որն է մեր նպատակը, ունենալ երաշխավորել անձանց արդար դատաքննության իրավունք։ Հիմա պաշտպանի դերում, պաշտպանի մանդատը, ինչպես ասացի, դուք էլ ինձանից լավ գիտեք, սահմանափակ է, այսինքն այս իմաստով, կոնկրետ դատավորների դատական այդ ոլորտում քաղաքականության վերաբերյալ առաջարկում։ Պաշտպանի դերակատարումը ավելի շատ այստեղ կանխարգելի չէ դատական պրակտիկայի միասնականության և իրավունքի երաշխավորման տեսակետից։ Ձեզ հիմա չեմ կարող ասել, որ ես որպես պաշտպան այդ գնալու եմ ու տանել եմ այդ միջնորդությունը կամ դիմում ներկայացնելու սահմանադրական դատարան, ասել եմ, որ սա հակասահմանադրական է։ Կարծում եմ, որ պիտի առաջ կոնկրետ քեյսերի ուսումնասիրության արդյունքն է, որ ինձ տալու է այդ համոզվածությունը, որ սա այն անհաղթահարելի խնդիրն է, որը պետք է տանել սահմանադրական դատարան և լուծել։ Գիտեք ինչն է, Արտիկ Ինգրիկյան, ես ինքս եւս փորձում եմ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում փորձնելու իրականացնել։ Այնպես է ստացվել, որ փորձը ամենքել է նաև Կարեն Անդրեասյանի մարդու իրավունքների պաշտպանը։ Հա, դուք ավելի լավ պիտի ասեք, ուրեմն։ Դուք ստացվում է հիմա այդ Կարեն Անդրեասյանի հետ որպես նախարար փորձնելու իրականացնել։ Ճիշտ։ Այնպես է ստացվել, որ Կարեն Անդրեասյանը ձեր վկայ կոչած մարդու իրավունքների պաշտպանի այսպես ասենք, զգուշավորությունը դատական իշխանության մասով պաշտպանի ստանդարտը, դա ստանդարտ է։ Որոշակիորեն այլ կերպ է դիտարկել։ Իդեպ, այլ ասեմ, ինքս էլ կոնկրետ նորից եմ ուսումնասիրել, որ բացասական տեսանկյունից դրան գնահատական չեն կարող, բայց ինքս էլ եմ աշխատակազմ եղել եւ զեկույցների մշակման, այլ ասեմ, վարչության պետն եմ եղել, իրավական վերլուծության վարչության պետ։ Հիմա հրապարակվել էր հայտնի զեկույց, որը դիտել քաղաքական թիմը, որը ցեզ առաջադրել է, ազմիցս հղում է Կարեն Անդրեասյանի դատական իշխանության վերաբերյալ զեկույց, որտեղ խոսում էին ընդհանուր մինչև կաշառքի թվերի մասին եւ այլն, այս աստիճան մանրամասն զեկույց։ Հիմա բայց նա ստացվեց, որ գալով արտադրության նախարարի պաշտոնին, նույն Կարեն Անդրեասյանը այն ժամանակվա զեկույցի, այլ ասել է դրամաբանության հետ առնչություն չունեցող գործողություններ կատարած հակառակից գալով։ Հիմա տեսեք դուք հենց Քրիստինե Գրիգորյանը հանդիսանում է, եթե չեմ սխալվում, դատավոր Մարավյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցած, միջնորդությունը ներկայացրած սուբյեկտ փոխարինելով նախարարի։ Բոլոր դեպքերում փաստ այն է, որ Քրիստինե Գրիգորյանն է դա ներկայացրել։ Հիմա ես օրինակ ձեր պատասխաններից արդարացրի շատ մեծ մտահոգություններ ստացա այս գործողության մասին։ Զուտ մեր հանրությանը դա եկածնեմ ու տեսանկյունից դատավոր Մարավյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել Արարատ Միրզյանի դեպքի վերաբերյալ, որտեղ դատավոր Մարավյանը կալանավորումը, որ
հրաժել էր, կայացրել էր դատականակ, որը հիմնավոր տասկացում էր սենք, շատ պարճառահանված էր, հետո վճռաբեք դատարանը, դեկանել էր, ՎԴԽ-ին էր ներկայացրել էր արդյունաբերական նախարարությունը, կարգապահական վարույթ, և այնպես ստացվեց, որ մի քանի ամիս անց, երբ վճռաբեք դատարանը դեկանել էր, ասել էր, սխալ է արել, որ Մարաբյանը մերժել է, այն պետք է այդ մարդը կալանավորվեր, այդ մարդը ազատության մեջ հայտնվեր, իսկ այնպես ստացվեց, որ Մարաբյանը ճիշտ էր արել, որ մերժել էր, հիմա բայց դուք դրա համար Մարաբյանին պատասխանատվության ենթարկել գործողություն եք ձեռնարկել ու ստացվում է դուք Արարատ Միրզոյանի հետ էլ եք ունեցել աշխատանքային գործի դեպ, չգիտեմ ձեր հարաբերությունները ինչպիսին են եղել, բայց ես հիմա օրինակ ստեղ որոշակի շահերի բախման էլեմենտ եմ, դուք օրինակ այդ էլեմենտը բացառում եք, թե ոչ, օրինակ ոնց եք պատկերացնում, արդյոք ձեզ չի կաշկանդելու նույն ենթադրենք այդ դատական իշխանության հետ կապված գործողություններում, որ հենց դուք կարգապահական վարորդ հարուցել եք, որը հետագայում մերժվել է այնտեղ հենց նույն ԲԴԽ-ի հասկացանք, բայց նաև ստացվում է այդքան էլ, չգիտեմ ու ձեր կարծիքին համարում եք, որ ճիշտ էի կարևոր վարորդ հարուցել, օրինակ կարծիքը ձեր փոխվել է ու այդ տեսանկյունից, օրինակ ես խնդիր չեմ ունենում սխալ ընդունելու, ես այդ ձեի բարդություն չունեմ, օրինակ ձեզ մոտ ինչպես, ես էլ նման բարդություն չունեմ, պարոն Վարդևանյան, մեր ուղղությունը խնդրում, տեսեք, արտադրության նախարարի պաշտոնակատար լինելով վարույթ հարուցելու հիմքում, վարույթի ընթացքում հավաքված խապացույցներն են, հիմքերն են, վերլուծություններն են, և դրա վրա շուտ կոնկրետ վարույթի իրականացման ընթացքում աշխատանք է կատարվում, գիտեք, տեղեկատվություն է ստացվում, վերլուծվում է, հիմնավորվում է և այլն, որևէ կաշկանդվածություն կամ շահերի բախման իրավիճակում չեմ գտնվել, թեպետ Արարատ Միրզոյանի հետ ունեմ լավ հարաբերություններ, որովհետև իր խորհրդականն եմ աշխատել, ու հիմա էլ պարոն Միրզոյանի գործընկերն է կառավարությունում, որևէ ձևով դա կաշկանդվածություն կամ ուղղորդվածություն չի եղել այն հարցով, որ պարոն Միրզոյանի նկատմամբ ինչ-որ գործողությունների կամ վարույթի հետ է առնչվել, եղել են փաստեր, եղել է վերլուծություն, և եղել է եզրահանգում առայն, որ կան արկա են կարգապահական վարույթ հարուցելու հիմքերը։ Հետագայում, երբ որ ԲԴԽ-ն որոշել է մերժել, օքեյ, ԲԴԽ-ն կայացրել է որպես դատարան իր որոշումը, դրա հետ կապված կարծում ես որպես խնդիր չունեմ, թե որպես արտադրության նախարարի տեղակալ, և թե որպես Քրիստինե Գրիգորյան։ Բայց ճիշտ եմ հասկանում, որ դուք գտել եք, որ պետք էր բանել։ Այո, այդ պահին եղած, այդ պահին եղած փաստերով, վերլուծություններով ինձ ներկայացրեց այն։ Շարունակելով ես դրամաբանական, ես նորություն չեմ ասի, որ դատարան